Մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, թույլ տվեք մի քանի անդրադարձ կատարել օրակարգի հիմնականում վերաբերյալ Հայաստան խմբակցության անունից առաջարկված հայտարարության տեքստի մասով, պարոն Մինասյան, դուք նշում եք, որ ձեր փաստարկը հետևյալն է, հանրային հետաքրքրություն ունեցող հարց է, հետևաբար այն չի կարող փակ անցկացվել, և ձեր դիրքորոշումները նաև հիմնավորում եք դրանով. Առաջին հայացքից ճշմարիտ է ձեր թեզը, բայց մենք ունենք բազմաթիվ հանրային հետաքրքրություն ունեցող հարցեր, որոնք նաև անվտանգային և դրա հետ առնչվող հարցերի տիրույթում են, հետևաբար եթե դրանք մենք հանրային ուղիղ եթերով ռեժիմով քննարկենք, ընդհուպ կարող են մոտենալ ազգային անվտանգությանը արդեն շոշափող հարցերի, իսկ հաշվի առնելով, որ մեզ նայում են ոչ միայն Հայաստանում, այլ մեզ նայում են շատ ուշադիր նաև մեր հակառակորդ երկրում, հետևաբար դա նշանակում է, որ այդ հարցը կարող է դառնալ նաև նրանց ուշադիր քննության և զննության առարկան, և ես իհարկե չեմ ենթադրում, պարոն Մինասյան, ես այդպես չեմ կարծում, որ դուք նպատակ ունեք, որ մեր ազգային անվտանգությանը առնչվող հարցերը նաև ուղիղ եթե ռեժիմով նայեն օրինակ Ադրբեջանում, ես այդպես չեմ մտածում, հետևաբար կարծում եմ, որ շատ ողջամիտ է, որ այդպիսի հարցերը մենք քննարկում ենք փակ ռեժիմով. Մյուսը, եթե, քանի որ դուք անդադ նշում եք և ճշմարիտ եք նշում, որ այո ռազմագերիների հարցը շատ կարևոր է, առաջնային է և մեզ համար եւս դրա, դա չափազանց կարևոր հարց է, ապա ինձ համար առնվազն հիմնավոր չէ ձեր կողմից քաղաքական նպատակահարմարություններից ելնելով բոյկոտել ռազմագերիներին վերաբերյալ ձեր իսկ նախաձեռնած նիստը, այսինքն հիմնավոր չէ ձեր կողմից բոյկոտել մի բան, որը ինքներդ համարում եք ձեր և մեր բացարձակ առաջնահերթությունը։ Պարոն Հանյանը նշում է, որ հայտարարության մեջ իմ կողմից մատնանշված ներքաղաքական շահարկումների մասը, ասում եք, որ հիմնավոր չէ, այսինքն ներքաղաքական ուրեմն այդտեղ սպառման հարց չկա, և նշում եք, որ դուք պարզապես կոչ եք անում կառավարությանը, որպեսզի կառավարությունը ժողովրդի թիկունքի ետևում պայմանավորվածությունների չգնա, և այլն, այսինքն ինչ է ստացվում, դուք կառավարության նկատմամբ հանդես եք գալիս որպես ընդդիմադիր խմբակցություն անվստահության կանխավարկածով, և ուզում եք, որ կառավարությանը ձևավորած քաղաքական մեծամասնությունը ևս ձեր պես հանդես գա իր իսկ ձևավորած կառավարության նկատմամբ անվստահության կանխավարկածով։ Սա ոչ միայն քաղաքագիտորեն է աբսուրդ, պարոն Օհանյան, սա ընդհանրապես աբսուրդի թատրոն է հիշեցնում, հետևաբար այո, դուք, պարոն Օհանյան և հարգելի գործընկերներ, բերել եք անվտանգային հարցերի սոուսի ներքո, ցանկանում եք քաղաքական ենթատեքստ սպառնակող հայտարարություն հրանցնել մեր հանրությանը, և այդտեղ իմ գործընկերը շատ լավ նշեց, իսկ գուցե երբ որ արտահերթ նիստ հրավիրեք, ասում եք անուններ չեք գրել, գուցե այդ արտահերթ նիստի ժամանակ հայտարարության նախագծում նշեք նաև, որ դուք կոչ եք անում խորհրդարանական ընդդիմությանը ևս ժողովրդի թիկունքում հանկարծ պայմանավորվածությունների մեջ չմտել, որովհետև մեր հանրության մեջ կա նաև շատ հիմնավոր կասկած, որ ձեր քաղաքական ուժը և իր ղեկավարը ևս օրինակ ադրբեջանական իշխանությունների հետ ինչ-ինչ պայմանավորվածությունների մեջ է։ Ես խնդրում եմ այս առաջարկը դիտարկել և ձեր նախագծի մեջ ներառել դա ևս, պարոն Օհանյան և հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Շնորհակալություն Ազգային ժողովի մեծահարկու նախագահ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարությունը հաշվի առնելով Հայաստանում կորոնավիրուսային հիվանդության ստեղծված իրավիճակը և ակնհայտ նկատվող կորոնավիրուսային հիվանդությունների վարակների ռիսկերը, ինչպես նաև հիվանդության հետևանքով մահվան դեպքերը, առաջնորդվելով աշխատողների առողջության պահպանման սկզբունքներով, նախաձեռնել աշխատանքային օրենսգրքի և հանրային ծառայության օրենքներում կատարել փոփոխություններ և լրացումներ։ Նշեմ, որ այդ փոփոխությունը միտված են միայն ու միայն աշխատողների առողջ և անվտանգ աշխատանքային միջավայր ապահովմանը։ Փոփոխությունը սահմանվում են վարակիչ հիվանդությունների տարածման կանխարգելման ուղղված համաճարակային անվտանգության կանոններով նախատեսված աշխատանքի ներկայանալ անհրաժեշտ պայման հանդիսացող փաստաթղթերի չներկայացնելու պարագայում հիմք է հանդիսանալու աշխատողներին աշխատանքի վայր չթողնելու, իսկ հետագայում նաև աշխատանքից ազատելու։ Նշեմ, որ իրականացվել է բազմաթիվ քննարկումներ նախագծերի շուրջ և հանրային իրազեկում։ Նշեմ նաև աշխատանքային օրենսգրքի փոփոխությունը, նախագիծը, Ազգային ժողովի աշխատանքային սոցիալական հարցերի մշտական ազգային ժողովի աշխատանքային նիստում քննարկվել է նույնպես։ Տասված կարծիքները ամփոփվել են և
Եվս մի անգամ շեշտադրեմ, որ այս նախագծերի փոփոխություն ուղված է միայն աշխատողների առողջության պահպանմանը։ Այսպիսով, աշխատանքային օրենսգրքի փոփոխությունները նախատեսում է հետևյալը. Եթե աշխատողը չի ներկայացնում պատվաստման փաստը կամ տեստավորման մասին փաստ հանդիսացող փաստաթուղթը, ապա գործատուին իրավունք է տրվում չթույլատրել ներկայանալ աշխատանքի վայր, գործատուին իրավունք է ստանում նաև չվճարել այդ ժամանակ հատվածի համար աշխատավարձ, և այդպես այդ պատճառով 10 աշխատանքային օր կամ հերթապող չներկայանալու դեպքում պատճառով գործատուն իրավունք է ձեռբերում աշխատանքից ազատելու։ Եվ նույն պատճառով 3 ամսվա ընթացքում 20 աշխատանքային օր բացակայությունը նույնպես իրավունք է հանդիսանում տալել գործատուին աշխատանքի պայմանագիրը լուծելու։ Նաև այդ բացակայության օրերի համար օրերը չեն հաշվառվում որպես արձակուրդային օր և ընդհանրապես աշխատանքային ստաժ չի համարվում։ Նշեմ, որ գործատուն նման որոշում կայացնելուց առաջ բնավեմ 3 օր առաջ տեղեկացնում է իր որոշման մասին աշխատողին, իսկ եթե ուշացնում է, ապա նա յուրաքանչյուր ժամկետանց օրվա համար վճարում է տուժ ու տուգանք։ Նաև սահմանվել է փոփոխությունով պարտավորությունների բլոկում ավելացում է կատարվել, որով հակամարտչարական կանոնի պահպանությունը նույնպես պարտավորություն է դարձել։ Հաջորդիվ, եթե հանրային ծառայության մասին օրենքին անդրադառնանք, ապա այդ օրենքում գրեթե նույն բովանդակության փոփոխություններ են կատարվել և լրացումներ, բացառություն է սահմանվել միայն այդ օրենքում, որ այդ հիմքով աշխատանքից ազատելը չի տարածում որոշ պաշտոններին, որոնց կարգավորում չեն տարածում Հանրապետության նախագահի, ազգային ժողովի, պատգամավորի, վարչապետի, համայնքի ղեկավարի, համայնքային ավականու անդամի, մարդու իրավունքների պաշտպանի, սահմանադրական դատարանի դատավորի, անկախ պետական մարմնի անդամի, ինքնավար մարմնի անդամի, վիճակական պետական խորհրդի անդամի, վճռաբեկ, վերաքննիչ և առաջին ատյան դատավորների վրա և գլխավոր դատախազի պաշտոնների վրա։ Նշեմ, այս բացառությունը սահմանված այն պատճառով, որ տվյալ պաշտոնները կամ ընտրովի պաշտոններ են, օրինակ ազգային ժողովի պատգամավորի մասին է խոսքը գնում, կամ սահմանադրության ուժով են ուտում և վերադասություն չունեն։ Եվ ևս մի անգամ կուզենան շեշտել, որ այս նախագծերը ունեն հստակ մի նպատակ, դա առողջ և անվտանգ աշխատանքային պայմանների ապահովում, անխափան աշխատանքային գործընթացների ապահովում և առողջ աշխատանքային միջավայրի առկայության ապահովում։ Նախագիծը հավանության արժանացել ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի կողմից և խնդրում եմ կողմ քվեարկել ներկայացված փոփոխություններին։ Շնորհակալություն պարոն Սարգսյան, պարոն Սարգսյանին հարցերի համար հերթագրում։